կգնան կաշխարից, չի ունենք ոչինչ, բացի մի թանկ պարգևից, Հիսուս Տերը տվեց անգին փրկագին Սուրբ Արյունը, որ կուչ էր թանկ դեր շողքին Սուրբ Արյունը, որ կուչ էր թանկ դեր շողքին Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ երկնքում, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ իմ սրտում, Արձենալու ոչինչ ունենք աշխարում, ոչ գանձ ունենք, ոչ գոհարներ անհատնում, Արձանքը մեր Հիսուսն է ասովորդին, որ մեզ տվեց Հիսուս ունեմ, Հիսուս ունեմ,